Սաղարթի այս նոր շարքի էդարը փայլում է, ինչպես տաճարի ճրագների լոյսը, խորհրդանշելով հոգևոր զօրութեան եւ աղօթքի ուժը։ Նարեկից ոգեշնչուած սա ներքին աղօթքի եւ հոգևոր զգացմունքի արտայայտման ճանապարհն է։ Տեսնում ենք էդարի իսկագից ուժը, վերածուած աղաւնագերբ հրեշտակի, որի կերպարը լուսաւորման մէջ է։ Հոգևոր կոնդակից ճառագող ինքնութեան շունչն ենք զգում՝ գոյներով դրոշմուած։ Էդարը վերածվում է հոգևոր հանգոյցի, որն իր կեդրոնից տարածում է լոյսը Միածնի էջքով։ Այս հաւաքածուի հանգոյցը՝ դարի եւ խաչի լոյսը, դառնում է հոգևոր ճանապարհ, միաւորելով հայկական զարդարուեստը, այբուբենը եւ աղօթքը։